Դուք տեսնում եք, որ սրանց հավաքներին ստիպողաբար ուսուցիչներին, պետական ապարատի աշխատակիցներին ստիպողաբար իսկապես տանում ու ասում են՝ լսեք, թե ինչ է ասում այս ազգադավը։ Սիրելի ուսուցիչներ, պետական համակարգի սիրելի աշխատակիցներ, ես գիտեմ, թե դուք ոնց եք ըմբոստանում, ինչ մեծ դժկամությամբ եք գնում, բայց քվեախցիկում դուք մենակ եք լինելու։ Բոլորս, մեզանից յուրաքանչյուրը մենակ է լինելու քվեախցիկում։ Կատարեք ձեր պարտքը, կանգնեք Հայաստանի կողքին, կանգնեք մեր անվտանգ Հայաստանի համար, մրցունակ Հայաստանի համար, ժամանակակից և ինքնությունը պաշտպանող Հայաստանի համար։ Մենակ եք լինելու, որևէ մեկը դա չի տեսնելու։ Եթե պետք է, ես այս նախադասությունը մի անգամ էլ եմ ասել, ստելը իհարկե լավ բան չի, բայց 8 տարի այս մարդիկ ձեզ ստել են, մի անգամ էլ դուք իրանց ստեք, ասեք՝ այո, ձեր ուզածով կանեք, բայց գնացեք և տեր կանգնեք մեր պետությանը, գնացեք և ընտրեք Հայաստանը։